Մարմնագենք մեր հաղորդումը վանացային են սիրելի ունգնթիրներ, բոլորանունք, որոնք նոր միացան մեզի, հաղորդավար Հակոբը Վարդանը և հուրին անշուշտ Քևոն կամերաներու եդի միացավ մեզի քիչ առաջ, վանացայինի թիմադեդրի էջով այս պահուս եւս կրնակ միանալ մեզի, և մենք ասած էինք երեգալ հիշեցուցինք, կրկնեցինք, որ մենք պիտի փորձենք խոսիլ քոլերայի մասին նկատի ունենալով, որ նոր հազանգմը Լիբանանի մեջ, նոր մտահոգություն լիբանանցիներուն համար, և շնորհակալ ենք նաև անշուշտ դոկտոր Իտաշյանին, որ մեզի իր ժամանակեն դրամատրեց, իր սուղ ժամանակեն, պայլյուս դոկտոր էլի բարի եկածե։ Ինչպես եք? Լավ, շնորհակալություն։ Մենք այսօր մեր ունգնթիրներուն հատուկ այս ցուցիկ նկատի ունենով վստահ եմ, որ անցնող շաբաթներու ընթացքին շատ մը ծեր սենքի վանտներ են, կամ մարդիկ, որոնք լոխի Արաքսի Բլղուրջյան ընկերապաշտական կետրոն կայցել նկատի ունենալով, որ դուք նաև հոնալ գպուժեք հիվանդներ, հարցուցին ձեզի, չէ՞, կոլերայի մասին, հարցուցին։ Հիմա մենք ինչ որ գիտենք կոլերայի մասին, գիտենք, որ հին հիվանդություն, արդուք խոսեինք, որ շատ հին հիվանդություն է, պատմության մեջ լսերենք, բայց գիտենք, որ նաև վերջացած հիվանդություն է, կամ այն հիվանդություններն, որուն պատվաստ կա, ներես ուրի վերջացած հիվանդություն, հիմա քանի պատմականով սկսանք, կոլերայի մասին խոսված է 19-րդ դարու սկիզբին, և բնորանը Հնդկաստանն է, հարավային Հնդկաստանը, և անցնող ժամանակաշրջանին 7 համաճարակներ դեղի ունեցած են կոլերայի, վերջին համաճարակը, որ մինչև այսօր գշարունակվի, սկսած է 1961 թվականին դարձյալ հարավային ասիող շրջաններեն, ապա տարածված է դեպի Աֆրիկե, նաև դեպի ամերիկաներ։ Ժարագի երևույթն է, որ դագավին մինչև այսօր գշարունակվի։ Հիմա այս իմաստով առողջապահության համաշխարհային գազմագերբությունը սկզբունք ճշտած էր, որ մինչև 2030 թվական, ինչպես այդպիսի թարգետներ այլ հիվանդություններու բարակային ճշտված էր, մինչև 2030 թվականը քոլերան պետք է ամբողջապես վերանար։ Սակայն դարբեր պայմաններու փերումով, դնդեսական, պատերազմական, քաղաքական, այս պայմաններու փերումով հավանական է, որ այդ տեսլականը չիրականացվի, բայց պետք է ասել, որ մորցված հիվանդություն չէր, այլ բազմաթիվ երկիրներու մեջ, մանավանդ այն երկիրներու մեջ, ուր քաղաքտականություն գլա, պատերազմի հետևանքով մարդկանց տեղափոխություն գլա, որովհետև հիմնականի մեջ այս հիվանդությունները կսկսին, այս տեսակի հիվանդությունները, ներառյալ նաև կոլերան, կսկսին քաղաքտականներու մեջ, ուր ապրել ամենա, ասենք, չնչին պայմաններն իսկ գոյություն չունին։ Այո, խոսինք մակրության, ջուրի, հայջինի մասին։ Հիմա այս հիվանդությունը, կոլերայի մասին, երբ որ գխոսինք, վստահեմ, որ գարժե գիտնալ, որ ինչպես, այսինքն, ետ կուկա, այնպես չէ, որ օրինակի համար հիմա մենք կորոնաժահրի բարակային գիտցանք, որ այո, ինչ-որ պատրաստվեցավ, ինչ-որ տարածվեցավ, դեղեմը եկավ, կոլերայի բարակային ալ, արդյոք գա պատճառը, որ ետ հիվանդություն մը գդարածվի, ինչպես որ գսեիք, օրինակ, պատերազմներ կամ մերքով, ինչպես կրնալալ, որ հասավ օրինակի համար։ Գոյություն ունի, նախ սկսելու համար իդարբերություն կորոնային, այս բարակային միկրոբե մանրեի է, և մանրեն կոչվի վիբրիո կոլերե անունով, դարադեսակները գան, դարադեսակները գան մանրեի, սակայն իդարբերություն, ասենք, կորոնային և կամ ընդհանրապես ժահրային հիվանդություններում, վայրսներուն, այս ուրեմն հիվանդության հարուցիչը մանրեն, որ դարադեսակներ ունի, մնայուն նույն դարադեսակներն են, այսինքն մյութեյշնի ճամփոփություններու չեն ենթարկվի, սակայն մանրեները այլ հատկություն ունին, որ գրնան թիմատրոականություն ցերկ բերել միկրոբ անտիբիոտիկներու դեմ, և այնպես մը կբադայի, որ այն անտիբիոտիկները, որ ժամանակաշրջանի մը համար գաստեին այդ մանրեներուն վրա, գրնակալ ժամանակաշրջանը, որ այդ անտիբիոտիկները չաստեն, որտեղ բոլոր միկրոբները, մանրեները այդ ուրեմն ունակությունը ունին, որ գրնան թիմատրոականություն ցերկ բերել և պայքարել այդ անտիբիոտիկներուն դեմ։
Ուրեմն դարբեր դարադեսակներ գոյություննին, բայց պետք է ասել, որ ի դարբերություն կորոնային, որ դարբեր դարադեսակները ժահրի հիվանդության որոշակի նման եւ ոչ նման ախտանշաններ կամ թեթև կամ ծանր ախտանշաններ կպատճառեին, կոլերայի բարակային բոլոր դարադեսակներն ալ նույն հիվանդությունը կպատճառեն։ Բոլորն ալ նույն հիվանդությունը կպատճառեն։ Շատ լավ, հիմա խոսենք բարեկորը։ Աղբյուրը վարակված չուրը եւ վարակված սնունդն է։ Վարակված սնունդ տեսելով կհասկնանք, այսինքն վարակված սնունդ տեսելով կհասկնանք ворокման չուրով ворокված այն փանչարեղենները, որոնք լավ ձևով չեն լվացվիր եւ մարդիկ որպես սնունդ այդ մեկը գտնունին։ Եվ անշուշտ բնականաբար վարակված չուրը։ Եվ ընդառապես այս մեկը գբադահի, երբ որ սանիտարական հանկույցներ գոյություն չունեին, այսինքն գոյուղի չուրը գրնա խառնվիլ ըմբելի տերագատարություն ունի, անշուշտ ըմբելի չուրը, որ հոսող չուր է, երբ որ չուրը կգդրվի, այդ հոսքը կթատրի, հանդեղ հավանականությունը, որ գոյուղիներու չուրերը մտնեն այդ խողովակներում մեջ եւ այդպես Panchareghen ampughchutyam panverasen. Այո, միան բորոքման չէ, նաև խմելու ջուրի մեջ։ Այո, խմելու ջուրի մեջ։ Եվ անշուշտ այս բոլորեն յետ վարագի հիմնական աղբյուր կհանդիսանան նաև բոլոր այն անձերը, որոնք արդեն հիվանդացած են, այսինքն իրենց մեջ այդ միկրոբը ունին, իրենց մարմնին ներս, բնականաբար աղտոտության գղգղանքի ջամփով այդ միկրոբը ամմիջական իրենց բարականերուն, ընտանիքի անդամներուն եւ կամ իրենց ամմիջական բարեկամներուն եւ ասկականներուն գրնա փոխանցվել։ Փոխանցվելու հիմա բացատրեցիք մեզի, թե ինչ է հիվանդությունը։ Եթե մենք պիտի ուշադրություն ունենք կամ ինչպես պիտի գիտնանք, որ ասես ինչ բանը գրնա լալ քոլերա ունի ընդ դուրսեն եկավ։ Այդ մեկը գարելի չէ։ Այդ մեկը գարելի չէ։ Հայտնալ, այսինքն բացահայտել դյուրյությամբ գրնա դուրսեն եկած լալ, բայց դարձյալ գսեմ, որ հիմնական աղբյուրը վարակված չուրն է։ Այսինքն օջախները գոյություն ունին, միշտ էլ գոյություն ունեցած են կոլերայի օջախները։ Գոյություն ունեցած են տարբեր երկիրներում մեջ էլ գոյություն ունեցած են, սակայն տարածված չեն։ Հիմա որ մեմը որը սկսավ տարածվել, նաև անհատ է անհատ տարածվելով, ընդանեկան բարականերու մեջ տարածվելով, այսպես, որովհետև գիտեք ինչ է, եթե անձը վարակվեցավ, պանիկ մտավ, գոյուղի չուրը, բնականաբար այդ վարակը, որովհետև գղգղանքի ջամփով է, որ կփոխանցվի, կփոխադրվի, այդ գոյուղի չուրը, եթե հանգարց գնաց եւ խառնվեցավ այլ չուրերու, բնականաբար ադի պատճառ պիտի հանդիսանա, որ ամբողջությամբ տարածվի, այսինքն գրնա այդ երկրի մեջ կամ տվյալ վայրի մեջ այ օջախ նախապես գոյություն չունենալ, սակայն գրնա դարձյալ դուրսեն քալ հիվանդ անձը գրնա պերածը լալ եւ իր գղգղանքի ջամփով տարածել, որովհետեւ նայեցեք ինչ է, պետք է ասել, որ այստեղ արդեն խոսինք նաև ախտանշանների մասին, պետք է ասել, որ ախտանշանները, ախտանշանները հիմնականի մեջ վարագում են 12 ժամեն մինչև 5 օրվան ընթացքին է, որի հայտ կուքան, այսինքն գրնա բադայել, որ հաջորդող 12 ժամվա մեջ արդեն իսկ ախտանշաններ ունենա, ուրիշներ ավելի ուշ, մինչև 5 օր։ Լավ, ինչ։ Սակայն ուս այլ կարևոր բան մկոյություն ունի, որ վարակված անձերուն մեծամասնությունը բացարձակապես ոչ մեկ ախտանշան ունենա, բացարձակապես ոչ մեկ ախտանշան, այսինքն գրնա բադահիլ, որ մեր շուրջը գտնվի մարդիկ, ովքեր վարակված են կոլերայով, սակայն ոչ մեկ ախտանշան ունին, եւ ասոնք մեծամասնությունը կգազմեն։ Որոշ հատվածը, որոշ դոգոսը շատ թեթև ախտանշաններ ունենա, այսինքն բարձ ուդելիք է թունավորումի ախտանշաններու բես, թեթև սրտխառնուկ կամ փսխունք եւ թեթև փորարություն։ Հա։
իսկ հիմնական հիվանդությունը, հիմնական ախտանշանը շատ ուժեղ փորարությունն է եւ պսխունքն է, որ շատ արագ ձևով չրազերգումի գենտարգե մարմինը ճուրեգը բարբե անշուշտ եւ պատկերացուցեք, որ այնքան արագ ընթաց կգնա ունենալ, որ եթե անմիջական բժշկական օգնություն չի ցուցաբերվի, 12 ժամվա մեջ վարակված անձը ախտանշաններու ի հայտ կալեն, մինչև 12 ժամ կգնա մահանալ։ Այդ աստիճանի, որովհետև շատ ուժեղ ցևի փորարություն դեղի ունենա եւ շատ արագ ցևով մարմինը չրազերգվի եւ չրազերգումին որպես հետեւանք տարբեր օրգաններ գանք կառնեն աշխարհը վրա կհասնի, ուրեմն մահը։ Այս է հիմնական մտահոգությունը, բայց պետք է ասել, որ եթե արդեն իսկ բացահայտված է, որ քոլերայի համաճարակ գոյություն ունի եւ կամ մեծ տիվով մարդիկ սկսած են վարակվել, այս բարակային ախտանշանները ի հայտ գալուն պես անմիջապես բժշկական օգնության թիմելով կարելի գլա այդ ուրեմն հիվանդին կյանքը բերել։ Շատ լավ, դոկտոր, խոսինք ինչ կվերապերի, այսինքն անձերը, որոնք կվարակվին։ Հիմա մենք գիտենք, որ կորոնայի բարակը ինչու կփախտադեն, որտեղ վերջին համաճարակը հիմա մեզի հետ կորոնան էր եւ ապրեցանք։ Ուրեմն մարմնի թիմաթողականություն, եթե զորավորը լա օրինակի համար, ինչ գիտնամ, գրնալալ ավելի թեթևանց, մարդիկ կա թեթևանցուցի, մարդիկ կա ձանրանցուցի, քոլերայի բարական ինչպես է գաբունի, նույնն է գրել բարական, երբ կսենք, քիչ առաջ կսենք, որ մեծամասնությունը ընդհանրապես ախտանշաններ չունենա, չէ՞, դարիկալ չունի, դարիկալ երեխա, անշուշտ երեխաներու բարականը շատ ավելի վտանգավոր է, արագ ավելի գճրազերգվի, շատ ավելի արագ գճրազերգվին եւ երեխաներու բարականը շատ ավելի վտանգավոր է եւ դարիկային ոչ մեկ սահմանապակում գա, այսինքն այս հիվանդությամբ վարակվելու բոլոր դարիկի մարդիկ կվարակվեն։ Շատ լավ, անցնենք պատվաստի հետ կապված նյութի, ինչ է պատվաստը, ինչպես որ գսեինք առաջին հերթին, ուրեմն նախ բուժումը, հա, բուժման մասին մենք խոսենք, շատ լավ, իդ կսենք բուժումը, ուրեմն անշուշտ նախ կամ բուժումը, նաև պետք է հաստատել, չէ, պետք է հաստատել, որ դվյալ քոլերայի դարավի կամ ոչ, ուրեմն այստեղ PCR չի գա, գա, բայց rapid test նաև գոյություն ունի, rapid test գոյություն ունի, նաև PCR-ը եւ անշուշտ ցանքսը, այս բարակային գղգանքի ցանքս կգադարվի, որուն արդյունքը ավելի ուշի հայտ կուկա, սակայն rapid test-ով կամ PCR-ով այդ արդյունքները շատ ավելի արագ կարելի է ստանալ, անշուշտ անգախ անգևոր ախտանշանները կան կամ չի կան, ներողություն, արդյունքները կան, ասենք ախտորոշիչ այս բարակային rapid test-ի կամ PCR-ի, բնականաբար երբ որ արդեն իսկ մենք դեղյակ ենք, որ այս տեսակի ճարակ գոյություն ունի, բնականաբար շատ արագ ձևով դվյալ անձերուն անշուշտ բժշկական օգնություն պիտի ցուցաբերվի եւ այս բարակային պիտի փոխհատուցվի այն չրազերգումը, որ ուժեղ փորարության եւ պսխունքի հետեւանքով գլա, այսինքն անշուշտ, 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 շատ լավ, հիմա չուրսերոմ հիվանդանոց հասավորինակի համար անտիբիոտիկը անպայման, եւ ասիկա որքան գտեվ է, քանի օր գտեվ է բուժման հանգրվանը, մեկը չի գիտեմ, մարմին են գախում ունի, չէ, մարմին են գախում ունի, իսկ ինչ որ մենք օրինակի համար այլ ժահրերու ժահրը որտեվի մասի ժահր չեմ արե, շոշապելով, տպնալով, այն ինչ որ օտագաթիլային, երբ որ բանով գփոխանցվեր ժահրի բարակային, ասի օրինակի համար եթե ցերքը տվանք կամ ցերնվեցան, շատ անշուշտ, ասոնք ինչ են գփոխանցեն, անշուշտ գփոխանցեն, բնականաբար, եւ ճիշտ այստեղ է, որ գուկա հիմնական թերը այն բանին, որ երբ որ ովևէ ընտանիքի անդամը վարակված է, անմիջական իրեն հետ շփում ունեցողները առնվազն 5 օր պետք է մեկուսացվին, որովհետեւ ինչպես որ գսեինք, հիվանդության քաղտնի ժամանակաշրջանը մինչև 5 օր է, այսինքն վարակվել են մինչև 5 օրվա ընթացքին է, որ ախտանշանները իացան, եթե ասի դեռ չէ վարակած 5 օրվա մեջը, այո, այսինքն երբ որ ովևէ մեկը
արդեն իսկ հաստատված բարակվածը եւ ախտանշանները սկսած են, իր անմիջական բարակաները պետք է 5 օրով մեկուսացվին, ասիկա առաջին։ Իր արարգաներն ալ, չէ, իսկ դեմ չուշտ թքալը բադարակաղ ամեն ինչ։ Ամեն ինչ, սկսյալ հակուստեն, մինչև դեղաշորերը, այսինքն սավանը, վերմագը եւ այլն, այս բոլորը պետք է հագանեխվին, անշուշտ նաեւ գեղգեղանքեն պետք է հագանեխելով ցերպազադիլ այդ գեղգեղանքեն, որբեսի ուրիշներուն նաեւ գոյուղիներով երտալով այլ դեղեր նաեւ չի բարագե։ Եվ այս մեկը իսկապես որ մեծ նշանակություն ունի, պետք է այս իմաստով նաև ուշադիր լինել, եւ որ գսեի այդ հագանեխումը, որովհետեւ աղդոտ ցերկերով նաև կփոխանցվի, աղդոտ ցերկերու ջամպով, որ եթե ասենք դվյալ անձը վարակված է, մանավանդ անոնք, որոնք ախտանշաններ ալ չունին, ախտանշաններ չունին, վարակված են, ախտանշաններ չունին, կրնան ասորանոր հետ ծերնվիլ ընել եւ իրեն ցերքի ջամպով կրնան մեծ տիպով անցերու բարը։ Ճիշտ այդ պատճառով, ճիշտ այդ պատճառով պիտի վերադառնանք կորոնայի օրերուն, մեր ցերքերը լվալը մանավանդ այս բարակային, որտեղ օտագատի լայն չէ, այստեղ փրկտալով չի փոխանցվի, այստեղ դիմակը նշանակություն չունի, բայց ցերկերը մնայուն ձևով հագանեխելը այս իմաստով իր օգտակար թերագադարությունը կունենա։ Անհասկաց կարևոր արձում գանխարկիլումը ցերկերը լվալով, այո, բայց գիտենք որ չի բավեր նաև, որովհետև ամենակարևոր բանը ճուրն է, ճուրը ու դելիքը, խմած ճուրը, լվացված բանջարեղենը, ինչ որ պիտի լվանք մեր բանջարեղենները, միսեր ինչ որ մենք կլվանք, ինչ է գանխարկիլման ջամ չներ գոյություն ունին, որոնք ասենք մանավանդ բանջարեղենները լվալու համար։ Հիմա մենք կացախով կլվանք, որովհետև դեղերն ասուղ են հիմա դոկտոր։ Կացախը ոյե մեկ պաստացի բան գոյություն չունի, որ կացախը։ Հոմրամդի է, ադիգա։ Ո կացախը հագանեխիչ աստեցություն ունի։ Այս բարակային լավակույնը, կլորն է եւ ժավելը այս բարակային։ Քիչ կանագով դոկտոր, բնականաբար։ Ադիգա, սկիզբեն, ուրեմն 5% համեմատուցի ճուրի մեջ գտնես, պետք է ուրեմն տնել եւ այդ ճուրը օգտագործել հիմնականի մեջ, ասենք բանջարեղենները, բդուղները եւ այն այս բոլորը լվալու համար։ Շատ լավ, մեկ բան դեր բանջարեղեններում բարակային, արդյոք միան բանջարեղեններում մագերեսին, վրա է որ գլա, թե արդեն եթե այդ ճուրով ինքը կոլերայի ճուր, հա, մեջ անցած է լայ այն, այսինքն նույնիսկ եթե լվանք քլորով եւ այլն, գրնանք քոլերան շատ ավելի քիչ է հավանականությունը բարակային, բայց ուրեմն միշտ մագերեսին վրան է։ Այո, ընդառաջ ներս անցած չլար արդեն բանջարը։ Լիբանանի բարակային հիմա որ ինչ որ մենք կլսենք թիվը, մեծ ասես գշատնա թիվը, հիվանդանոցներում մեջ գփոխանցվին հիվանդներ կամ դուրս եղած մարդիկ կուքան հիվանդանոց կհասնին, այս վիճակը հիմա որ ստեղծված է, որքան վտանգ կսպառնա Լիբանանին դոկտոր, իրականությունը ասեք մեզի, որքանով բուժելի հիվանդություն է, որքանով մահացանակրվեցավ, գաղափար ունիք, եթե երկրի մեջ մահացան կոլերայի, մահացողներ եղան կոլերային, մահացողներ եղան եւ անցնող ժամանակաշրջանին օրական 2-3 մահի սահմաններում մեջ էր։ Այս իմաստով առողջապահության նախարարությունը հստակ դվյալները օրը օրին գփոխանցե, նաև առողջապահության նախարարությունը եւ նաեւ ուրեմն Փարեսիրական գազմագերբություններ եւ այլն, այս իմաստով մեծ արշավի սկսած են, նախազգուշական արշավի սկսած են մարդկանց նաեւ բացադրելու համար հիվանդության մասին, որովհետեւ շատեր նաեւ անդեղյակ են, այսինքն գիտեն, լսած են կոլերայի մասին, գիտեն որ մահացու հիվանդություն է, սակայն նախազգուշական ծևերը եւ այլն, այս բոլորը, այդ բոլորի մասին կհապար չունին։ Բայց այսօրվա դրությամբ Լիբանանի մեջ համաճարակ դագավին չգա, բայց բացարված չէ համաճարակի վտանգը, բացարձակապես բացարված չէ, որովհետեւ նայեցեք, հիմնականի մեջ հյուսիսային Լիբանանի հյուսիսային շրջաններին սկսավ եւ սկսավ հիմնականի մեջ սուրիացի քաղտագայաններ ու քաղտագայաններ են, այդ վայրերին սկսավ,
բայց անցնող օրերուն նաև լիբանանի այլ շրջաններում մեջ նաև օրինակ բեկայի շրջանի մեջ հայտնաբերվեցան բարականեր հիմա որովհետև այնպես մնե որ ինչպես որ գսեի մարդկային շփումի նույնիսկ ցերնվելու միջոցով ուրեմն մեգը մյուսին գրնա փոխանցել եւ լիբանանը բզդիկ երկիր է մարդկանց միջև մեկ շրջանեն հարավեն մինչև հյուսիս մարդկանց միջև ախտանշաններ չունեցող անցեմը վարակված անցեմը իրենք եւս վարակվիլ եւ երբ կփոխադրվին իրենց շրջանը նաեւ այնտեղ իրենք ուրիշներու գրնան փոխանցել կամ իրենք ախտանշաններ ունենան կամ առանց ախտանշաններ ունենալու մեծ տիվով մարդկանց իրենք նաև կփոխանցեն եւ այսպես այս շղթան գրնա շարունակվիլ եւ ամբողջ լիբանանի տարածքին ովևէ մեկտեղ կոլերան իմաստով վերհիշենք կորոնայի օրերը երբ մեր ցերկերը կհականեխեինք անընդհատ կլվացվեինք կոնե այդ սովորությունը վերագանքնենք չնայած որ ցերկերը լվանու սովորությունը ես կամ ցերկերը հականեխելու սովորությունը Բետ չէ սպասենք դուր շահրը լա կորոնա լա գամ մաճարակը Ադիգա գենցաղի նորմալ գենցաղի հիմնական բաղադրիչները մեկը լա որովհետև ոչ միայն կոլերայի բարակային նայեցեք սովորական սննդային թունավորումները food poisoning որ գսենք հիմնականի մեջ food poisoning-ը չլվացված սերկերու եւ աղտոտ սերկերու ջամփով է որ կփոխանցվի ճիշտ է որ շատերը կմեղատրեն պատրաստ ճաշմը գերանք Այդ ճաշը պատրաստողը, եթե ինքը վարակված է եւ ցերկերը մաքուր չեն, ամեն մեկ պատրաստած ճաշին ինքը այդ միկրոբը ամենուն բաժնեց սալմոնելլան աշխարակային որ ուդելիքի առաջացած թունավորում կարաճացնե, այդ սալմոնելլան կփոխանցե եւ կդարածե։ Հետեւաբար ցերկերը հագանեխելու կամ միշտ լվալու այդ սովորությունը մեր գենցաղին պետք է հիմնական մաս կազմի։ Շատ լավ։ Հասանք պատվաստին, դոկտոր։ Պատվաստին, այո։ Ուրեմն Գազ պատվաստ։ Այո, գա։ Պատվաստ գոյություն ունի, եւ պատվաստի հիմնականին պատվաստ գոյություն ունի, երկու տեսակի պատվաստ գոյություն ունի, երկու կնալ հեղուկ ձևով խմելով է այո մանգության մենք արեր ենք դոկտոր մեր մանգության ոչ այս պատվաստը առնված չէ որովհետև պատվաստը առնել են իդք ուրեմն մեկ տեսակը պատվաստի մեկ տեսակը էֆեկտիվ գլա երկու դարվան համար աստու է երկու դարվան համար իսկ միշտ տեսակը մոտավորապես 3 դարվան համար աստու է որմե իդք եթե համաճարակը դակավին կշարունակ Հարյուր? Այո։ Հարյուր։ Չեն գլար, չենք վարակվի։ Ոչ, ոչ։ Շատ լավ։ Իսկ լիբանան գոյություն ունի։ Անգեղձորեն, դերեկացված չեմ, եթե գա։ Այսինքն, մինչև այս հիմնականի մեջ գիտեք ինչպես էր կոլերայի համար լիբանանի մեջ գրնալալ մեծաթիվ այդ պատվաստները գոյություն չունեին, բայց այնպես մը չէ, որ նոր ելած պատվաստ է եւ անկդանելի է անկդանելի է ուշ կհասնի եւ այլն անհրաժեշտության բարակային կառավարությունը կբերե չէ անշուշտ բնականաբար այդ պատվաստները կհասնին լիբանան լիբանանի մեջ գար պատվաստը գոյություն ուներ բայց հիմնականի մեջ առողջապահական գետրոն գոյություն ուներ օտագայանի մեջ եւ Եթե անցմը բիդի ջամպորտեր լիբանանեն տուրս եւ գերտար վայրմը ուր կոլերայի հավանականությունը գա այո գարներ այդ պարակային քանի օր առաջ այս պարակային առնվազն 5 օր առաջ որովհետեւ 5 օրեն մեկ շաբաթ ժամանակ կուզե որպեսի պատվաստը աստեցիկ դառնա
Gertain, Otagayan, Ibadvaste Gestanain, Nahkan Jamportela. Că dacă cragane. Hișeți pe cei care devies că gardei vor merge mangucian at patvas nerut sanguin mece, te revăscărna al lal vor colera in nalga, pa ați stirebuitin at sanguin mece ga, pa ați hima vor găvara vina, si gând e vor astvați ce ne vor, seng hasni honur vor hamagiara ghiverați vini panani. Betke daev patvastan al unenan kev adal arnenk lipananen tursal tev ais hivantutyan masin ev darper hivantutyuneru masin khosmin verchi martsumus doktor kidem vor tuk shat ghedevik lureru norutyuneru amen aisinken amen inch vor gveraperi nman hamajarakneru inch e khakhnik gam inch e ais darvan gam ais verchin yergu darin inchu hima ais shrchanin e vor hamajarakneru tivi shatsats e vorovetev yerek khntalik er tayev bats video ma arazein amen mek jahra g khosi arduga batmei amen mek jahra ibolan ais ivantutyunu koleran korona jahri desaknere kartsek hima ais orerun aveliov meshteregatsen pamna bachan aitmes chei ser patsartsagabes barzabes hetevialo Martic araç ait canal de regatvați cein. Ai sor. Este social media ni răsese suciun unii doctor. Nu e social media, n-ai vlerat vagan afpirne. Afpirne. Evailan, evailan. Hasaneli lalan ai vlerat. N-ai. În ce vor găsi ai zvârcin hamajara că colerai. Hazen ai vătut sumec de vaganin lăscisat ne vor da gavi mince vai sor gășarna. Ai. Pare pachta par, pare pachta par. Hazen ai vătut sumegen iet care gazne rubara cain. Ain mezativ mahere չեն բադած բացառությամբ 1971 թվականին Հնդկաստանի մեջ երբ ուրեմն կոլերայի անգամ եւս այսպես համաճարակ եղավ մեծ տիվով մարդիկ մահացան այնտեղ բայց մնացյալ երկիրներում մեջ այդ մահերուն տիվը այդքան էլ մեծատիվ չէր Հագարակային իրողության, որ 61 թվականին ի վեր այս համաճարակը նույն այդ համաճարակն է, 7-րդ համաճարակն է, որ դագավի մինչև այսօր գշարունակվի։ Բայց ադոր նախորդող համաճարակներուն միլիոնավոր մարդիկ մահացած են կոլերայի պատճառով։ Այո։ Որովհետև նախ սկսելու համար բժշկությունը այդքան զարգացած չէր առաջին, հիվանդանոցային պայմաններ գոյություն չունեին երկրորդ, երրորդ չրազերգումի բարակային սերումները գախելու, ընելու եւ այլն այդ հարմարությունները գոյություն չունեին, մարդիկ չէին հասներ նույնիսկ հիվանդանոց, այսինքն մահը գրնա առաջին 12 ժամվան ընթացքին առնել արդեն, այո, հասնիլ, եւ անշուշտ ամենակարևորը անտիբիոտիկները գոյություն չունեին, ասիկա պետք չէ մոռնանք, անտիբիոտիկները նոր են ամեն մատապար այն բոլոր հիվանդություններուն, որոնք տարերը ի վեր գոյություն ունին, սակայն այդ որոշ համաճարակներուտ են պայքարելու, մանրեներուտ են պայքարելու հիմնական մեր զենքը անտիբիոտիկներն են, որոնք ամեն մատապար հիվանդություններուն այդ պատճառն են։ Հետևաբար դարիներու ընթացքին ի դարբերություն ժահրով պատճառված հիվանդություններու, որոնք բուժում չունին, հագամարեային թեղեր աստեցություն չունին, անտիբիոտիկներ աստեցություն չունին ժարերուն վրա, սակայն բոլոր այն հիվանդությունները, որոնց պատճառը մանրեներն են, հիմնականի մեջ անտիբիոտիկներով կարելի է բուժել, նույնն է բարական նաև քոլերայի։ Հետևաբար այս իմաստով, եթե մենք մեզ պիտի պաղտադենք ասկե 100 տարի առաջ ապրողներու հետ, պետք է ասել, որ այս իմաստով նվազ հավանականություն կա, որ մեծատիպ այդ մահացություններու դոգոսը լա։ Շատ լավ, դոկտոր, շնորհակալենք։ Սելներ, հույսով եմ, որ ինչ-որ հարցումներ ունեի կամ ինչ-որ ձեր մտքի մեջ մտահոգություններ կամ հարցեր կային այս հիվանդության հետ կապված, մեր դոկտորը գրծավ պատասխանել, և եթե կան մարդիկ, որոնք չլսեցին և գիտեք, որ կփափակին այս հարցազրույցը, այս հարցազրույցի մասին տեղեկություններ ունենալ, կամ նաև իրենք էլ լսեն, այսինքն գրնակ մեր YouTube-ի էջեն, առնել, շերնել, դարաձեցեք կարելի եղած չափով, որպեսզի ժողովուրդը քիտնա
te inchi masin gkhosink por kolera gsenk ev amenagarevor ais orerun ait gidaktsutyun unenaln e che doktor vor kan garevor e vor menk kitnank mer shorchabadi mech yegogh te ivantutyunneru masin jisht deregutyunner jishkrit deregutyunnerov zinvink ev aitpes abrik mer gyank'a ev himnagan gkarzem vor nakhaskushagan kayle himnagan adie atke antin naev amen inch vor petke gadarenk iprev mart vorpesi mer entanik'a arogh ch'pahenk Նայեցեք, ես ընդհանրապես, երբ հարցազրույցները գլան վարագիչ հիվանդություններով վերաբերյալ եւ ընդհանրապես բոլոր հիվանդություններով վերաբերյալ ես իմ խոսքս հետեւյալով կփակեմ, որ գանխարկիլումը շատ ավելի անրաժեշտ է, քան բուժումը։ Ո՞վ է մեկ հիվանդության բարակային գանխարկիլելը Aveli tyrune եւ ցանկեր գտրելի Aveli astu e եւ այո Հետեւաբար դարձյալ մենք գոչ ունենք Այո ռամմեցեք մեր ունգընտիրներուն որ ոչ միայն իրենք լսեն այլ նաեւ դարածեն այս մեկը որ ցերկերու հականեխումը շատ անրաժեշտ է եւ ադի իրենց ցանկի մեկ սովորությունը պետք է դարձնեն բացարձակապես անհոգություն չնեն Ինչ ալ ворցերն են, ովև է մեգուն հետ ալ ворցերն ավին, ցերկերը լվան կամ հագանեխեն։ Այսօր նոր համաճարակ մգրնա առաջանալ եւ այդ համաճարակը գանխարկելու լավագույն միջոցը ցեր եւ ցեր ընտանիքի անդամներուն առողջությունը բաբանելու լավագույն միջոցը եւ ցերկերու հագանեխումը։ Շնորհակալություն, դոկտոր։ Շնորհակալեք, որ ձեր ժամանակեն դրամատրեցիք մեզի այսօր, մեր ունգընթիրներուն այս տեղեկությունները փոխանցելու։ Շնորհակալություն ցանի հաղորդավարներուն, Քևորքին եւ Հակոբին անշուշտ։ Մարտան, մենք Փարիզ հապատավերջ մաղթենք մեր ունգընթիրներուն, ապահով մնացեք սիրելիներ, գարելի եղած չափով եւ շնորհակալություն ցերուն ընտրության։ Ստեսություն։